Բարո ձեզ սարգելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ, դուք նոթեմում եք, ծանոթացեք, խնդրում եմ մեր այսօրվա հիմնական գլխավոր հերոսի հետ, սա Xiaomi Poco F3 մոդելն է, ես մի քանի վարկյան կսպասեմ, մինչ մնացածը կմիանան եթերին, տակ, ողջունում եմ բոլորին, հարգելիներս, ողջունում եմ, միացեք եթերին, մենք մի քանի վարկյան կսպասենք Մանուկի հետ, Մանուկ, պրիվետ, ողջույն. Ողջույն Հայաստան, ողջույն Արցախ, ողջույն բոլոր մարզեր եւ ողջույն աշխարի 12 միլիոն, 15 միլիոն հայություն, որոնք Հայաստանում են եւ Հայաստանում չեն։ Այո, այո, ես անդադ դա պետք է անգծեմ, ես դա չեմ մոռանում։ Բարև ձեզ, հարգելիներս, բարև ձեզ, ողջունում եմ ձեզ, ես էլ մյդ կամերան թեքեմ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ահա, ես ներսեսն եմ, դուք նոր Մանուկին տեսակ, մի հատ էլ Մանուկին ցույց տանք, Մանուկ ջան, ողջունում ես։ Պրիվետ։ Ոնց են ասում, թաթիկով արա, հա, թաթիկով արա։ Ողջունում եմ, մենք հիմա ներկայացնելու ենք ձեզ Poco F3 Xiaomi-ից մոդելը, մի քանի մոդելներ եւս եւ երեքվա ժամանակ տեխնոլոգիաներից որոշ մասը։ Ակտիվ գրում եք հարցերը առանց մտածելու, նույնիսկ եթե այս ճունի ձեր տված հարցը, կարող եք նույնպես հարցնել այն ամենը, ինչ որ վերաբերվում է Note 10-ին, կարող եք հարցերը տալ, մենք կպատասխանենք, ես կամերան թեքեմ դեպի մյուսկոմ եւ անցնենք արդեն ամիջապես այսօրվա հերոսին, հա, եթե կարելի է այսպես անվանել, ողջունում եմ բոլորին, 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 ողջունում եմ։ Սա Xiaomi Poco F3-ն է, Մարուկ, մենք կարող ենք նրան Xiaomi անվանել, թե ավելի ճիշտ է նրան Poco անվանել, օրինակ, ինչպես տուփի վրա, չնայած որ այն Xiaomi-ի արտադրանքն է։ Դե իրականում մի քիչ բարձր մենակ։ Իրականում Xiaomi-ն բաժանումներ է կատարել բրենդերի մեջ, այսինքն ստեղծել է սուբբրենդեր, որտեղ Սուտ բրենդեր, չէ, սուբ, այո, բտարով, յենթա բրենդեր, եկեք եսպես ասեմ, որոնք պատկանում են Xiaomi-ին, այսինքն կա, կհիշեք Redmi սերիայի սմարթֆոնները, հիմա դա առանձին բրենդ է հանդիսանում, չնայած պատկանում է Xiaomi-ին։ Այստեղ հարց տվեցին, որին չեմ կարող չանդրադառնալ, Տաթև Աբրահամյանը հարցում է Redmi 7A ունեք եւ ինչ արժե, Տաթև ջան, ներեցեք, Redmi 7A չենք ունեցել 2018 թվականից, 18-ի վերջից հանվել է արտադրությունից, եթե ինչ-որ տեղ ձեզ առաջարկում են Redmi 7A, Տաթև ջան, դենն է տեք, ազնվությամբ, ոնց որ ասում են, վազն անցեք այդ առաջարկից, որովհետև 7A արդեն 3 տարի, 4 տարի է չի արտադրվում, դա գեր 5 սմարթֆոն է, հիմա 9C, 9A մոդելն է արտադրվում, արդեն շուտով 10-րդ վերսիան կլինի Redmi-ների, իսկ 7A-ն ակտուալ չի, այլ առհասարակ ակտուալ չեն, շատ հին է, որպեսզի պատկերացնեք հեռախոսների չափանիշներով 4 տարվա մոդելը, դա նույնն է, ինչպես ասենք 40-50 տարվա մեքենան, այ այդպիսի հին է Redmi 7A-ն արդեն, դիտարկեք 9C մոդելները, Redmi 9C, Redmi 9A մոդելները, որոնք սկսում են 58900 դրամից մեզ մոտ արկա են, պրեմիում երաշխիքով, իդե պրեմիում երաշխիքի մասին մենք առանձին կպատմենք։ Մանուկին վերադառնանք, ես հարցերին ձեր զուգահեռ նայում եմ, անընդհատ հետևում եմ եւ պատասխանելու եմ ձեր հարցերին, գրեք ձեր հարցերը, գինն են հարցնում, ամիջապես ասենք, որ միանգամից կներես Մանուկ ջան, ներկայացնեմ, տեսեք, մեր կայքում կարող եք տեսնել ամիջապես 237900 դրամ կամ ամսական ապարիկի դեպքում 8990 դրամ, ես թեքեմ դեպի հենց իրականը, ոչ թե 3D նկարը, մի խոսքով, եւ 36 ամսվա դեպքում 8990 դրամ եւ 24 ամսվա դեպքում ապարիկի 12300 դրամ, սա ներառում է բոլոր տոկոսները, միջնորդավճարները, մի խոսքով այդ բանկային պայմանագրերի մեջ ներառվող ամեն ինչը, սա ամբողջական գումարն է, դուք կամ այսքանից քիչ եք մուծելու կամ այսքան սրանից ավել չեք մուծելու, եւ անցնենք առաջ, Մանուկ ջան, երևի ներկայացնես նրա տեխնիկական պարամետրերը եւ անցնենք առաջ։ Դե ի՞նչ, ուրեմն, ամենակարևոր մասնիկներից մեկը, ունենք Snapdragon սերիայից 870 չիպսետով պրոցեսոր, ունենք Snapdragon 870, այո, ամենահզոր պրոցեսորներից մեկը, որը այսօր կա առհասարակ արտադրության մեջ, խոսքը գնում է սմարթֆոնների պրոցեսորների մասին, այո, ունենք կոնկրետ այս մոդելում ունենք 6 GB օպերատիվ հիշողություն եւ 128 ներքին հիշողություն եւ ցավոք սրտի ունենք հիշողության քարտ ավելացնելու հնարավորություն։ Ցավոք սրտի։ Ինչից զրկված են գրեթե բոլոր ֆլագմանները, այդ տենդենսը տեսնում ենք բոլոր բրենդերի մեջ, բայց նրա 8 GB 256 GB վերսիան էլ է հասանելի, որը թանկ էապես թանկ չէ, մի 20 կամ 30 000 դրամ է ավելի թանկ։ Էապես, հա, ճիշտ է։
ունենք 4500 միլիամպեր ժամ մարդկոց, այսինքն հաշվի առնելով որ այստեղ ունենք տվյալ մոդելում ունենք AMOLED էկրան, էներգախնայող պրոցեսոր, չնայած որ բավականին հզոր է, մենք ունենալու ենք օր, 2 օր, 3 օր նույնիսկ, նայած ովքեր ինչպես են օգտագործում իրականում։ Հնարավոր է նույնիսկ մարտիկ լինեն, ովքեր որ 2-3 ժամվա կտրվածքով տվյալ սմարթֆոնը կարողանան զարյադկեն իր մարտկոցը լրիվ նստացնել նույնիսկ։ Դե կախված նրանից ինչ ես անում, եթե օնլայն վիդեո մոնտաժ ես անում, եթե դու լրագրող ես, ինչ որ բան ես նկարել, տեղում ուզում ես մոնտաժ անես եւ սմարթֆոնը եթե հնարավորությունը ստեղծում է քո համար, միանշանակ, այո, միանշանակ հնարավոր է որ դու 2 ժամվա, 3 ժամվա ընթացքում էլ եւ այդ ժամանակ կարող ես օգտագործել power bank իհարկե, որը շատ հարմար բան է եւ կարծում եմ շատ ակտուալ ու շատ ժամանակակից։ Մի խոսքով, այստեղ հարցնում են, մանուկ հարց են տալիս, Redmi 8T-ն ինչ արժե։ Արմինե ջան, կրկին պետք է կրկնեմ նույն բանը, ինչ որ արտասանեցինք։ Այո, տեսեք, եթե դուք ուզում եք ժամանակակից մոդել, արդեն դիտարկում եք 10-րդ սերիա, 9-րդ սերիաները, 8-ը, 7-ը վաղուց չեն արտադրվում եւ նրանց գինը արտասանել մենք չենք կարող, քանի որ այն ուղղակի ակտուալ չի, դա 5 նախնադարյան հեռախոս է արդեն, կոպիտ ասած։ Հա, պետք է եթե 8T-ը գտել, եթե ձեզ ասում են, որ այն նոր է, առաջարկեք 20000 դրամ փակ տուփով տարբերակի համար եւ դրանից ավել մի վճարեք, որովհետեւ այն նախնադարյան հեռախոս է արդեն եւ առհասարակ ակտուալ չի, այն ժամանակակից օպերացիոն համակարգերին չի բավարարի եւ հենց դրա մասին էլ հիմա կխոսենք Մանուկի հետ, Մանուկը ձեզ կպատմի առհասարակ ինչու է կարեւոր ուժեղ պրոցեսոր ունենալ սմարթֆոնների մեջ եւ հարգելի հետեւորդներ, ովքեր սիրում են այս ֆորմատը եւ ուղիղ եթերում review-ն առհասարակ գնահատում են ավելի շատ, քան ուղղակի ինչ-որ վիդեոներ դիտելը, խնդրում եմ սեղմեք like կամ սրտիկ դրեք, որովհետեւ մենք դրանից շատ ուրախանում ենք եւ շատ շնորհակալ եմ դրա համար։ Так, հարցերով, հերթով հասանք արդեն, Լեոնիդը հարցնում է, «Բարև ձեզ, Redmi Note 9 ունեք»։ Սենց հերթով բարձանում ենք, Լեոնիդ ջան, Redmi Note 9-ը նույնպես ակտուալ չէ։ Redmi Note 10, Note սերիայից առհասարակ Note 10 տարբերակ չի արտադրվում։ Եվ չի արտադրվում արդեն 1.5 տարուց ավել։ Այսինքն այս մոդելները բաղուց նախնադար են համարվում, մի դիտարկեք նույնիսկ դրանք, որովհետև այդ մոդելները ակտուալ չեն, նրանք դանդաղ են լինելու, նրանք երկար չեն դիմանալու օպերացիոն համակարգերի թարմացումներին, շատ հավանական է որ այս տարվանից սկսած արդեն նույնիսկ օպերացիոն համակարգի թարմացումներ չստանան։ Արտուր Գալստյանը գրում է «Спасибо Note-ը»։ Արտուր ջան, խնդրեմ ճիշտ ասած, չգիտենք ինչի մասին է խոսքը գնում, բայց ամեն դեպքում մեծ խնդրեմ, շնորհակալ եմ որ դիտում եք, Մանուկ ջան, շարունակի, խնդրում եմ ներկայացնես Snapdragon 870-ի առավելությունները, որով օժտված է այս սմարթֆոնը։ Ուրեմն գրեթե չկա նման ինչ որ խնդիր, որը տվյալ հեռախոսը ու այս հեռախոսի պրոցեսորը չի կարող կատարել։ Այն ինչ որ ստեղծված է հեռախոսների բնագավառում, հա, այսինքն դա կլինի ծանր խաղեր, դա կլինի ծանր մոնտաժ, նույնիսկ Photoshop կարելի է կատարել այս տվյալ հզորություն ունեցող սմարթֆոնով։ Այսինքն չկա նման մի աշխատանք, որը չի կարող կատարել, խոսքը կոնկրետ այս հեռախոսի մասին չէ, այլ նման պրոցեսոր ունեցող հեռախոսների մասին։ Ու բարձր որակի խոսքը գնում է հայտնի բրենդերի մոդելների մասին, ոչ թե ինչ-որ չինական ցինկ-ցյաուցյունկ-ցինկ, ինչ-որ մի հատ նման բանկները կարտահայտությանս համար, որի վրա դրված է Snapdragon 870, բայց այն ծառայելու է ձեզ 2-ից 3 ամիս եւ դուք նույնիսկ չգիտեք ինչ օպերացիոն համակարգ է հեռախոսի մեջ դրված։ Snapdragon 870-ը առհասարակ ժամանակակից պրոցեսորներից ամենալավերից մեկն է, մենք կարծում եմ Antutu-ի տեստավորում են կարել եւ Մանուկը հիմա կարող է ցույց տալ, քանի 100,000 միավոր է այն հավաքել, որպեսզի պատկերացնեք սմարթֆոնի հզորությունը։ Ես հիմա կմոտեցնեմ էկրանը, Մանուկ ջան, խնդրում եմ ցույց տուր, խնդրում եմ ցույց տաս, ես հիմա կմոտեցնեմ էկրանը։ Տեսեք, 599,000 միավոր, պատկերացնու եք, 599,000 միավոր։ Սա նույնն է, կարծես ասենք, մեքենաների աշխարհում 0-ից 100 կիլոմետր ժամ արագություն հավաքեն 3-ից 4 վայրկյան արագությամբ։ Այս էսպիսի հզորություն ունի պրոցեսորը եւ այն էսպիսի հաշվարկային հզորություններ կարող է ձեզ ապահովել, եթե դուք հետաքրքրված եք առհասարակ հզոր սմարթֆոններով, եթե ձեզ ձեռքում պետք է ունենալ հզոր սմարթֆոն։ Մանուկ ջան, Արմինե Սարգսյանը մեզ գիտես ինչ գրեց նոր։ Արմինե ջան, պետք է ցիտեմ ձեզ, կներեք, գրեց որ ախր նոր եմ գնել Redmi 7A։
Armine ջան, իրականում շատ հին մոդել եք գնել։ Ճիշտ ասած հարց ցակեց մոտս, եթե արդեն գնել եք եւ վայելում եք, էլ իմաստը ո՞րն է հարցնելը, թե ինչ արժի այն։ Եվ երկրորդ հարցը, ինչու՞ չեք խորհրդակցել մասնագետի հետ, պրոֆեսիոնալ մասնագետի հետ գնելուց առաջ, որովհետեւ եթե դուք Note-ում Redmi 7-ը հարցնեիք, ձեզ անմիջապես կտեղեկացնեին, որ դուք 4 տարվա, 3 տարվա հնության սմարթֆոն եք գնել։ Ես խիստ հասկացում եմ, որ դա նոր է։ Առասարակ, որովհետև շատ դժվար է գտնել 3-4 տարվա արտադրության նոր վիճակում սմարթֆոններ։ Վերանորոգված, վերաթողարկված, այո, փակ տուփով ցելաֆոնապատած, այո, կգտնեք միանշանակ հայկական շուկան վխտում է խաբեության գերագույն բանով, գենիալնի, հա, այդ ոնց հանճարեղ մտքերով, գերագույն հանճարեղ մտքերով, ինչպես անտեղյակ մարդուն խաբել նրան տալ օգտագործած հեռախոս, կարող է գնալ Սայատնովա, կարող է գնալ Թումանյան, կարող է գնալ Երևանի շատ այլ կետեր տեսնել, ձեզ նույնիսկ չեն էլ տեղեկացնի այդ ամեն ինչը, արդեն տարիներով գնում է, եւ քանի որ գնորդը շատ դեպքերում ալարում է, մեկ ալարում է, հենց այդպես էլ պետք է արտասանեմ, ալարում է մեկ ավել վիդեո դիտել Note-ից, երբեմն մեկ ավել վիդեո դիտել ինտերնետում, մեկ edge ավել ինտերնետում կարդալ, տեղեկանալ որն է ժամանակակիցը, այլ հույսը որոշում է դնել նրա վրա, ով որ իրեն պետք է բլա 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 անի սրահում, հա, էս տարբերակում հիմնականում էս է տեղի ունենում։ Արմինե ջան, կներեք իհարկե, նորից եմ ասում, կներեք, խնդրում եմ, սա որպես ընդունեք որպես հարազատի խորհուրդ ուղակի, եթե տարբերակ ունեք, փոխարինեք այդ սմարթֆոնը, քանի որ այն հին է, էապես հին է, եւ այն ուղակի կնոպիչնի հեռախոսի նման, ցենց ասեմ, կոճակներով հեռախոսի նման է ձեզ մոտավոր ծառայելու, այնպես որ կներեք։ Մանուկ ջան, հարցում են, օպերացիոն համակարգ Android 11 է թե ոչ։ Այո։ Այո, իհարկե, մի քիչ բարձր մենակ, ես այստեղ հարցերի վրա եմ հարցնեմ։ Նորից նույն հարցը, տեսեք, Վարդան Քարամյանը հարցնում է. A51-ը շարունակում է ակտուալ մնալ։ Վարդան ջան, ոչ։ A51-ը չի արտադրվում 1 տարուց ավել, ավել 1 տարուց ավել չի արտադրվում, A52-ն է հիմա արտադրվում, որը շատ դժվար հասանելիություն ունի եւ բայց շուտով ստանալու ենք։ Այն 165-ից 180 հազար դրամ գնային սահմանում է հիմնականում պատտվում։ Վատ մոդել չի, իրականում A52-ի մասին եթեր ենք նկարել, կարող եք դիտել, շատ հաճելի զարմանք եք ապրելու, իրականում Samsung-ը այս անգամ կարողացավ ապահովել մաչելի գնի մեջ շատ լավ սմարթֆոններ, խոսքը գնում է միջին գնի սմարթֆոնների մասին։ Իդեպ նաև ասեմ, որ A52-ը մենք համատական ենք անցկացրել Realme 8-ի հետ, Realme 8 Pro-ի հետ, այլ մոդելների հետ եւ նույնիսկ ցույց ենք տվել, որոնք են նրա առավելությունները, որոնք են նրա թերությունները։ Так, գնացինք առաջ, գնացինք առաջ։ Կրկին հարցնում են սմարթֆոն, որը որ արտադրությունից անված է, Հայկ Խանջյանն է հարցնում, Galaxy S20 Plus ունեք թե չէ, Galaxy S21-ն են հասանելի, հնարավոր է հասանելի լինի, որովհետեւ համատաբար նոր է դուրս եկել արտադրությունից, հարգելի Հայկ, բայց ամեն դեպքում խորհուրդ կտամ դիտարկել S21-ը կամ S21 Plus-ը, որովհետև դրանք են թարմերը եւ դրանց վրա տեղադրված են իսկապես հզոր պրոցեսորներ՝ ի տարբերություն S20-ի։ Ես ինքս ունեցել եմ S20 եւ պետք է ասեմ, որ այն աշխատանքը, որի համար ես էի նրան օգտագործում, առհասարակ նա իրեն չարդարացրեց եւ 1 ամիս, ամիս ու կես, 2 ամիս օգտագործելուց հետո ստիպված եմ եղել փոխել սմարթֆոնս։ Բայց իհարկե ես շատ բարձր պահանջներ ունեմ սմարթֆոնի նկատմամբ, ես եթեր եմ վարում ուղիղ եւ այլն եւ այլն, ինձ պետք է ամենտեղ ունենալ բարձր արագություն, ես կարող եմ մոնտաժի կարիք ունենամ։ Եթե դուք այդ ամեն ինչի կարիքը չունեք, ձեռքի մեջ այն շատ հաճելի հեռախոս է, շատ հաճելի էկրան ունի, S21-ը ավելի, ավելի, շատ ավելի է այդ ամեն ինչը կատարում եւ ասեմ ձեզ, որ S21-երը նույնպես հասանելի են ավելի մաչելի գներով, քան S20 Plus-ներ։ Հարցում են այս հեռախոսը ինչ արժի։ Նորից կրկնեմ, այս հեռախոսը Poco F3-ը արժե 237.900 դրամ կամ ապառիկով 12.300 դրամ 24 ամսվա դեպքում։ Ես հատուկ եմ արտասանում ապառիկով ինչ արժե, որովհետև շատ տեղեր ձեզ առաջարկելու են 3000-5000 դրամ ավելի մաչելի գումար, բայց ապառիկով գնելու դեպքում դուք տեսնելու եք, թե ինչքան, քանի 1000 դրամ ամսական կամ քանի 10000 դրամ ամսական ավել եք վճարում, քանի որ ձեզ չեն առաջարկում մաքուր մաքսազերծում անցած ապրանքներ, այլ առաջարկում են ապրանքներ, որոնք ինչ-ինչ պատճառներով ապառիկի դեպքում 5%, 10%, 15% թանկանում են, որը ձեզ բացատրվում է, թե իբր պետք է փաստաթղթավորեն դրա համար, հարգելիներս։ Խնդրում եմ, ուշադիր եղեք եւ եղեք պահանջկոտ բոլոր այն վաճառակետերի նկատմամբ, որտեղից գնումներ եք կատարում։ Մարուկ ջան, արդեն հարցնում են տեսախցիկներից։ Երևի սկսենք տեսախցիկներից։ Դենք, ունենք դիմային 20 մեգապիքսելանով բավականին լավ նկարող տեսախցիկ եւ
հետևի հատվածում ունենք մի քանի տեսախցիկներ, այո, որից հիմնականը 48 մեգապիքսել է, այո, եւս մեկ անգամ պետք է ասեմ, այո, 48 մեգապիքսել, այն իսկապես հրաշք է, տեսքից էլ է երևում, որ հրաշք է, տեսեք, սա ինժեներական հրաշք է իրականում. Հարցնում են, յետևի տեսախցիկը շատ է դուրս բրծած, ոչ, ուշադրություն դարձրեք, հատուկ փորձում եմ կողքից, Վարդան ջան, ձեզ համար եմ ցույց տալիս, հատուկ փորձում եմ կողքից ցույց տալ, այն շատ դուրս բրծած չէ, եւ պատյանի մեջ առհասարակ դուրս բրծածության մասին կարող եք մոռանալ, տեսեք կողքից ցույց տամ այսպես, դասական, այն շատ դուրս բրծած չի կարող լինել, բայց ամեն դեպքում այն ունի շատ հզոր պրոցեսոր, մենք հիմա նաև ֆոտո ենք անելու նրանով եւ ձեզ ցույց ենք տալու թե ինչպես է այն աշխատում։ Ունենք լավ վորակի պրոցեսոր, որը կարող է լավ վորակով, բարձր վորակով ֆոտոներ մշակել, ուստի այստեղ չի կարող լինի շատ փոքրիկ պրոցեսոր։ Սա անկախ ամեն ինչից ֆլագմանային սմարթֆոն է, որը որ կոպիտ ասած ֆլագման կիլեր կարելի է անվանել, նրան հանգիստ կարելի է համադրել iPhone 12-ի հետ, նրան հանգիստ կարելի է համադրել Samsung-ի S21 սերիաների հետ, նրան հանգիստ կարելի է համադրել Realme 8 Pro-ի հետ, այսպես ասեմ, սա ամենևին հասարակ սմարթֆոն չէ, այն իսկապես գերազանց որակի սմարթֆոն է, որը որ ձեզ ապահովելու է շատ երկար ժամանակ, նախ գերագույն հաճույք, ասեմ ձեզ նրա տեսքից, որովհետև ինչպես տեսնում եք, շատ հարուստ տեսք ունի, շատ լավ որակի էկրան, 120 հերցանոց էկրան ունի, մանուկ ես կխնդրեմ անպայման 120 հերցանոց էկրանի մասին պատմես, քանի շանս ունենք։ Միջայլոց ասեմ, որ շատ հետաքրքիր ռեժիմ ունի վիդեոնկարահանման մեջ, ունի մինչև 240 FPS նկարահանման ռեժիմ, 240 կադր վարկյանում նկարը, եւ դա slow motion-ի մասին չի խոսքը, հարկելի հետևորդներ, սա իսկապես հետաքրքիր բան է, իսկապես, որովհետեւ 204K-ի ժամանակ Full HD-ն էլ պակաս չի, կներես, 240 FPS, այսինքն 240 կադր վարկյանում նկարելու ռեժիմներ ունենում են հիմնականում պրոֆեսիոնալ կամերաները, հարգելիներս, պրոֆեսիոնալ կամերաները, իսկ այստեղ ընդհանրապես սմարթֆոն է, որը արժե պրոֆեսիոնալ կամերայի 1/3 գինը, բայց ունի նաև հնարավորություն 240 կադր վարկյանում նկարելու, եւ խոսքը չի գնում slow motion-ի մասին, այլ խոսքը գնում է հենց սովորական վիդեո նկարահանման մասին, այստեղ հարցում են խաղի մեջ 90 FPS-ա, հարգելիներս, եթե պրոցեսորը թույլ է տալիս, որպիսի ձեր դիսպլեյի հնարավորությունները օգտագործեք, իսկ այստեղ թույլ է տալու, որպիսի դուք բարձր գրաֆիկայով խաղակ PUBG օրինակ, ամենածանր խաղերից մեկը, դուք 90 FPS-ը ավելել կարող եք ստանալ, քանի որ ձեր էկրանը ունի 120 FPS-ի հնարավորություն, ձեր էկրանը ունի 120 Hz, սա մեծ առավելություն է, իդեպ ես կուզենայի մեկ ընդմիջել, մեկ վարկյան, մանուկ, հարգելի հետևորդներ, սիրելի կանայք, հատկապես կարծում ձեր սիրած տեխնոլոգիաներից են ժամանել, մեկ վարկյան ուղակի սենց ընդմիջեմ, սենց գովազդային ընդմիջում անեմ, երեք են ժամանել, մենք մի մասը էստեղ տեղադրել ենք, արդեն նոր մոդելի Samsung-ի փոշեկուլներն են, ասեմ, այս բոլոր փոշեկուլների գները չի գերազանցում 70,000 դրամը, սրանք նոր սերիաներն են, տեսեք, այս մոդելից արդեն գնում են եւ շարունակելու են գնել, քանի այն արտադրվում է 68,900 դրամանոց ակցիան է, շատերը, եւ այն իսկապես շատ հաճելի աշխատանք է ապահովում, 2200 վատ հզորություն ունի, եթե չեմ սխալվում, 480 վատ քաշող ուժի հնարավորություն, այստեղ դիզայնը ինքը ֆուտուրիստական, գերժամանակակից, ինչպես տեսնում եք, երկու տարայի հնարավորությամբ, այսինքն բնականաբար նրանք տարբեր ֆունկցիոնալ ունեն, հավաքող տարան մեկն է, բայց ամեն դեպքում նույնիսկ մոդելը այսպեղ կոչվում է, տեսեք, ռուսերեն գրված է դվուխկամերնային համակարգը, Super Twin Chamber, դա նշանակում է, որ նա երկու տարա երկու կամերայի օդակաշման հնարավորություն է օգտագործում, որը ձեզ ապահովում է շատ ավելի արագ, ավելի հեշտ աշխատանք, եւ ես ներողություն եմ խնդրում, այստեղ ճիշտ էր նշված, քաշող ուժի հնարավորությունը արդեն 430 վատն է, սիրելի հետևորդներ, եթե հարցեր են առաջանում, անպայման գրեք մեզ, մենք ձեր հարցերին կպատասխանենք, այստեղ հարց ու պատասխան է գնում, բացի ուղիղ եթերում ինչ-որ բան ներկայացնելուց, սրանք երեք են ժամանել, նույնիսկ բոլոր մոդելները այստեղ չեմ էլ կարող ներկայացնել, որտեղ երեք այնքան ապրանք էինք ստացել, ստիպված ենք եղել մեծ մասը տեղափոխել պահեստ, այստեղ այլապես շարժվել չէր լինում, նույնիսկ տեսեք, այստեղ նույնիսկ կարելի է ռուսերեն ասեմ բասեին են պատվիրել, եւ սա փճվող, մանուկ, բասեին հայերեն ոնց էր, ես նենց եմ ուզում հիշեմ, լողավազան, սա փճվող լողավազան է, շատ մաչելի, իսկապես շատ մաչելի, կարող եք պատվիրել կարաքեն ձեզ մոտ,
մի խոսքով ստացել ենք լեգենդար հեռուստացույցներից, տեսեք Hyundai 58 ձյունանոցա լեգենդար մոդելը արդեն ողջ խմբականակ առաջին վաճառվել էր հենց ժամանելու օրվա առաջին 2 օրվա ընթացքում ժամանելուց, մի խոսքով 329000 արժի 4K Smart TV ֆանտաստիկ էկրանով իրականում կրկին հարիչներից են ժամանել, այս հարիչները շարունակական գալու են, ինչև կարծում եմ Հայաստանում բոլոր հարիչ սիրողները ունենան 1600 վատ զորությամբ Starwind-ի հարիչը, եւ նոր մոդելներ Գորենիեից, կրկին փոշեկուլներից, սառնարաններից, այնտեղ Հանզայից էր որոշակի բաներ ժամանել եւ Bosch-ից, եթե չեմ սխալվում։ Վերադառնանք մեր հարցերին, այստեղ արդեն հարցերը շատ, այո, այո, այստեղ մեր հաճախորդներից, դիտողներից մեկը գրում է, ձեր տեղը էլի փոքր է։ Այո, հարգելից, այո, դուք ճիշտ եք, որովհետև Note-ը այսպիսի մի տրանզիցիա է ձեռք բերել, մենք ուր տեղափոխվում ենք, ամեն անգամ նոր հասցե տեղափոխվելուց, նույնիսկ այս անգամ, տեսեք, 4 հարկանի շենք ենք տեղափոխվել, որտեղ 4 հարկն էլ շահագործվում է Note-ի մի կողմից, միևնույն է մեզ համար սա փոքր է, որովհետև անընդհատ զարգացումներ ենք ստանում եւ մենք անընդհատ փոփոխություններ, նորարարություններ, նորություններ, նոր տեխնոլոգիաներ ենք հասանելի դարձնում ձեզ եւ անընդհատ տեղեկի չէ դառնում, այնպես որ կներեք, տակ մանուկ նորից հարցեր, բարևում ենք բոլորին։ Հարցնում է Տիգրան Մովսիսյանը M3-ի մասին փոքո ինչ կասենք։ Տիգրան ջան, M3-ը մաչելի սմարթֆոն է, նրա մասին մենք եթեր ենք ունենալու։ Իսկապես հաճելի սմարթֆոն է, այն անպայման պետք է ներկայացվի, մենք սպասում ենք, նա ժամանելու է շուտով, 100,000 դրամի մոտ է նրա գինը։ Այս պահին չի ուզենա ցիտել կամ պատմել նրա մասին, որովհետև նրա մասին բավական հաճելի եթեր ենք ունենալու եւ բնականաբար դուք այնտեղ կտեսնեք իրականում ավելի շատ բան, քան ես հիմա կպատմեմ։ Ուրեմն, այստեղ հարցերը շատ են, անընդհատ հարցեր են գալիս։ Մանուկ ջան, դու երևի շարունակես պատմել, այլապես հարցերը չեն թողի, որպեսզի մենք շարունակենք վերջաբանին հասցնել մեր Poco F3-ը։ Մի խոսքով, ունենք էկրան եւ մանուկ, լսում եմ քեզ։ Ունենք, այսինքն ստացվում է մենք ունենք հզոր սմարթֆոն, հզոր պրոցեսորով, ունենք բավականին լավ AMOLED էկրան 120 Հz-անոց։ Սուպեր AMOLED էկրան։ Միգուցե էկրանը միացնես վիդեո ինչ որ դնենք այստեղ, որպեսզի հնարավոր լինի նաև դիտել։ Ի դեպ ասեմ, որ մյուս հերոսներից մեկը Galaxy M12-ն է լինելու, հարգելիներ, ես ուշադրություն դարձրեք։ Եկեք այսպես դնենք, որպեսզի էկրանը ավելի հարմար լինի, եւ ես հիմա վիդեոն միացնեմ, բավական բարձր որակի վիդեո։ Այո, տեսեք ինչ որակ ունենք, կարծում եմ լավ երևում է ձեզ մոտ, այս փորձեմ այսպես ուղակի դնել, որպեսզի ձեզ լավ երևա, ահա։ Ահա։ Եվ ամենակարևոր ֆակտորներից մեկը, ես կասեի, ինձ համար երևի թե ամենակարևոր ֆակտորներից մեկը, այստեղ բավականին լավ աշխատել են վիբրո կոճակի համար, այսինքն վիբրացիան սմարթֆոնի բավականին հաճելի է մատի համար, թե օգտագործման մեջ, եւ ունենք եւս մեկ կարևոր բան, ունենք ստերեո համակարգ, այսինքն եւ ներքևի հատվածից ունենք դինամիկներ, բարձրախոսներ, այո, եւ վերևի հատվածից ունենք բարձրախոս, շատ հետաքրքիր է, բավականին բարձր ձայն ենք ունենալու դրյալ սմարթֆոնում, բավականին բարձր ձայնը կարող ենք լսել, կարծում եմ հիմա շատ հետաքրքիր վիդեո չէ, այստեղ, ահա, լսեք, հարգելիներ, ես մի քանի վարկյան թողեմ ձեզ մենակ սմարթֆոնի հետ, ինչպես կամերան իհարկե ալիքները մտցնում, բայց ամեն դեպքում հաշվի առնելով այն, որ սա ցածր երաժշտություն է, իրականում շատ հաճելի է, կարելի նույնիսկ կարելի ասել երաժշտություն լսել, ես նույնիսկ հիմա ստիպված եմ ավելի բարձր ձայնով խոսալ, որպեսզի դուք ինձ լավ լսեք, եւ սա հանրահայտ վիդեոներից մեկն է 4K relaxation վիդեոներից Նորվեգիայի մասին, որտեղ ցույց է տալիս Նորվեգիայի բնությունը, գերազանց գեղեցկությունը, տեսնում եք, ես հիմա փորձեմ կամերան մի փոքր էսպես ավելի հարմարեցնել, որպեսզի ավելի մոտից տեսնեք, հարգելիներս, ուշադրություն դարձեք, ուղղակի լուսավորությունը շատ է մեզ մոտ, եւ ես անընդհատ չեմ կարողանում հարմար անկյան տակ կոնֆիգուրացնել կամերան, ահա, խնդրեմ, փորձեք, պետք է որ շատ լավ երևա հիմա դիսպլեյի որակը, իդեպ ամբողջական դիսպլեյ է, եւ ֆրոնտալ, այսինքն դիմային տեսախցիկը, տեսնում եք, այստեղ է դրված, այսինքն չի խանգարում ձեզ օգտագործել հեռախոսը,
մատնահետքի տեղ չունենք, ճիշտ է, մատնահետքը տեղադրված է կողքից։ Կողքից միացման կոճակի մեջ։ Միացման կոճակի մեջ։ Դե ի՞նչ, կարծում եմ շատ հետաքրքիր սմարթֆոն է, եւ ժամանակն է, որպեսզի արդեն անցնենք նրա ֆոտոն տեստ անելու։ Էկրանը իսկապես լավն է, 120 Hz-ը շատ լավն է։ Նրա մասին կարելի է անվերջ խոսել իրականում։ Հարցում եմ, պրոցեսորը Snapdragon 870 է։ Այո, Վիգեն ջան, պրոցեսորը Snapdragon 870 է։ Վարդան Քարավյանը հարցում է, Մանուկի հեռախոսը S10 է, ոչ, հարգելիս, Մանուկի հեռախոսը OnePlus 7 Pro է։ Մենք երբեք չենք եղել դասական են կլասիկ բրենդինգի կողմնակիցները։ Մենք միշտ օգտագործում ենք, այսպես ասած, սպորտային մեքենաներ ենք սիրում։ Մենք ավելի դասականից մի փոքր շեղբող ենք եւ ավելի դեպի նոր աշխարհ գնացող մոտեցումներ ունենք։ Ամալիա Վարդանյանը հարցում է. iPhone 11 Pro ունեք եւ ինչ արժե։ Ամալիա ջան, հասանելի է մեզ պատվերով, գինը չեմ հիշի, բայց ամեն դեպքում iPhone 11 Pro-ն արդեն ակտուալ չէ։ Նա հանվում է արտադրությունից մի քանի ամիսների ընթացքում, հանվելու է արտադրությունից։ 12 Pro-ն դիտարկեք կամ iPhone 12-ը, որը որ 11 Pro-ից շատ հեռու չէ իրականում, եւ եթե կցանկանաք գրեք ինչ խնդիրներ եք ցանկանում լուծել սմարթֆոնով, եթե ուղակի զանգելու սմարթֆոն եք դիտարկում, շատ հանգիստ կարող եք դիտարկել iPhone 12, ոչ թե 11 Pro, քանի որ ավելի նոր օպցիաներ կունենաք, ավելի լավ, ավելի ժամանակակից սմարթֆոն կունենաք, որը ավելի երկար ժամանակ ձեզ կծառայի։ Կրկին հարցում են գինը, ես նորից պետք է կրկնեմ, հարգելիներս, Xiaomi Poco F3 այսօր արժե 237900 դրամ, այսօր օգոստոսի 11-ն է 2021 թվական։ Հնարավոր է, որ գինը փոխվի 2-3-4 ամիս հետո, այդպիսի տենդենսներ հեռախոսների գները ունենում են, եւ ապարիկով արժե ամսական 12300 դրամ, 24 ամսվա դեպքում 8990 դրամ, 36 ամսվա դեպքում։ Իմիջալոց, երբ հարցրեցին իմ հեռախոսի մասին, ես կուզենայի ասել, որ ես իմ հեռախոսը հատուկ գնել եմ մի պարզ պատճառով, քանի որ ինձ զանգել էր պետք։ Հենց ընտրել եմ այս մոդելը մի պարզ պատճառով, քանի որ ինձ հարկավոր էր այն ժամանակ նենց մի սմարթֆոն, այնպիսի մի սմարթֆոն, որը ես կօգտագործեմ բավականին երկար։ Եվ մենք կրկին գալիս ենք, այո, պրոցեսորի հզորության են գալի։ Դու գնել ես 2019-ին, ճիշտ է, թե 2 տարի առաջ։ 2 տարի առաջ։ Եվ նա այն ժամանակ ուներ Snapdragon 845 պրոցեսորը, 845-ը, որը այն ժամանակ բավական հզոր էր, հիմա էլ է հզոր, Snapdragon 845-ը գեր ժամանակակից պրոցեսոր է, իրականում գեր ժամանակակից չեմ ասի, բայց այն ժամանակակից պրոցեսոր է, այն իսկապես կարող է ապահովել շատ լավ հզորություններ մինչև հիմա։ Ես ունեմ մի 8, որը ունի Snapdragon 845, եթե չեմ սխալվում, եւ այն մինչև հիմա ակտուալ է, ես օգտագործում եմ նրան որպես երկրորդ հեռախոս, ներողություն, 835-ն է կարծեմ։ Այո, բայց կներեք, այդ պրոցեսորները հնանալ չունեն Snapdragon-ի 800 սերիաներից, 835-ից այս կողմ արտադրածները, նույնիսկ 2 տարվա հնության, մինչև հիմա ակտուալ են եւ նոր թարմացումներին դիմանում են։ Այսինքն, Մանուկը հիմա կասի, ինչ կարևոր առավելություն ունեք դուք, երբ գնում եք սմարթֆոն, որը ունի հզոր պրոցեսոր, բացի նրանից, որ դուք ունեք լավ ֆոտոյի մշակում, բացի նրանից, որ դուք ունեք ավելի շատ հաշվարկային հնարավորություններ, այստեղ կա մեկ կարևոր առավելություն։ Այսինքն, մենք ստանալու ենք հնարավորինս երկար Android-ի թարմացումներ, եթե խոսքը Android-ի մասին է առհասարակ գնում, ստանալու ենք երկար Android-ի հենց վերսիայի, հա, թարմացումների մասին է խոսքը գնում։ Կոնկրետ տվյալ մոդելի մեջ մենք նույնիսկ ունենք շատ բրենդեր, լավ, եկեք այսպես ասեմ, շատ բրենդեր կատարում են հետևյալ փոփոխությունը։ Թարմացնում են իրենց ներքին launcher-ը, այսինքն կոնկրետ Xiaomi-ի Paragon, Poco-ի Paragon թարմանում է Poco-ի Android-ի MIUI launcher-ը, բայց չի թարմանում Android-ի վերսիան, այսինքն շատ բրենդեր այդ խապկանքին գնում են։ Տվյալ այս մոդելի Paragon, բացի, այսինքն մեծ հնարավորությունը պրոցեսորը հնարավորություն տալիս է բացի MIUI launcher-ի թարմացումից նաև թարմանա Android-ի վերսիան։ Այսինքն այս թարմանա եւ չդանդաղի։ Այո։ Եվ ինքը մնա ակտուալ, արագ աշխատի, որտեղ Android-ի վերսիան թարմացնելուց ավելի ծանր, որպես կանոն ավելի ծանր վերսիա է նորը գալիս, եւ նրա համար պետք են ավելի մեծ հզորություններ աշխատացնելու համար։ Ես ընդհատեմ Մանուկին, այստեղ հարցնում են Տաթև Աբրահամյանը, հարցնում է Կարի մեքենան ինչ արժե։ Տաթև ջան, ճիշտն ասած, հիմա մեր մասնագետներից կգրեն ձեզ ուղիղ եթերում, կհարցնեն երևի ինչ ես հիմա կխնդրեմ աղջիկները կգրեն ձեզ ուղիղ եթերում,
կարի մեքենաների հարցումների հետ կապված, ուղղակի մոդելների հասանելիությունը այնքան մեծ է, տեսեք, միայն այստեղ այս պահին ներկայացված է մոտ 20 մոդել։ Նրանք նույնիսկ չեն էլ երևում, այստեղ մի մասը պահեստում է, զինգերջանում է, Brother եւ այլն բրենդերից։ Եվ հիմա մեր աղջիկները կօգնեն ձեզ, ընտրեք կարի մեքենա, հենց կգրեն ձեզ, ուղիղ առհասարակ այդպես ավելի հեշտ կլինի, քանի որ հասանելի է մեզ մի քանի 100 մոդելի կարի մեքենաները, անթադ թարմացվում են եւ մեկ մոդելի գինը ասել է, կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր չի լինի։ Այստեղ կարևոր հարց են բարձրացնում, տակ ներեցեք, ձեր տեղը էլի փոքր է, Վարդան Քարամյանն է ասում։ Ավելի մեծ տեղ է պետք տեղափոխվել։ Վարդան ջան, մեզ շատ բան է պետք իրականում անել, որպեսզի մենք կարողանանք ավելի մեծ հարմարություն ապահովել մեր գնորդների համար։ Առաքում հարցնում են, անում ենք թե ոչ, այո, մենք ունենք առաքում, Երևանում առաքումը անվճար է, իսկ դեպի մարզ կենտրոններ 21,000 դրամից, ավել գների դեպքում անվճար դեպի մարզ կենտրոններ։ Հենդրիկ Սարգսյանը հարցում է TV երբ լի։ Ինչն ասած, TV-ին հասկացա, երբը հասկացա, լինչը հասկացա, ներեգություն եմ խնդրում, եթե կարելի Հենրիկ ջան, մանրամասնեք ինչ եք ուզում ներկայացնել, եթե TV-ները երբ կլինեն, ապա TV-ների մասին վիդեոները անընդհատ գնում են, եթե անընդհատ, կարող եք հետևել մեր վիդեոներին, ուղղակի Facebook-ում կամ մեր կայքում, գրեթե բոլոր TV-ները, որոնք մտնում են Note AM, նրանց մասին նկարահանվում է վիդեոներ, եւ Արարատ Սայաձյանը հարցն է, ինչ կասեք այս մոդելի մասին համատելով Mi 10T Pro-ի հետ, Մանուկ ջան, մասնագիտական հարց քեզ, խնդրում եմ։ Mi 10T Pro-ն արդեն հին մոդել է, հետեւաբար հանվում է արտադրությունից, շուտով հանվելու է արտադրությունից, նախ տեղեկացնենք։ Հանվել է արտադրությունից, արդեն, բայց մենք դեռ ստանում ենք 3 ամիս է, բայց դեռ գալիս են նոր վերսաներ Այո, բայց տեղեկացնում ենք հարգելիներս, Mi 10T Pro-ն արդեն հանվել է արտադրությունից։ Եթե ցանկանում եք գնել տվյալ մոդելը, ապա շտապեք։ Այո, շտապեք կամ սպասեք մի փոքր կամ դիտարկեք արդեն Poco F3 մոդելները։ Առաջին հերթին ես կուզենայի, որ մենք ֆոտոն նաև տեստանենք, զուգահեռ ուղղակի հարցերը այնքան շատ են, որ ամեն հարցին եթե նույնիսկ 1 րոպե տրամադրենք, տեսեք, օրինակ Արինե Ֆրանկը հարցնում է, բարև ձեզ, որտեղ եք տեղափոխվել։ Արինե ջան, մենք արդեն 2.5 տարի է տեղափոխվել ենք Ռուբինյանց 2.8 հասցեում, այսինքն Զեյթունի Ֆանտանների այգու դեմ դիմաց 4 արկանի սևապակիներով մեծ շենք է, դա Note AM-ն է, կարող եք համենալ։ Արտյոմ Պողոսյանը բարևում է ինձ եւ Մանուկին, բարևներս Արտյոմ ջան, ողջունում ենք։ Նորից հարցում են, գինը երբ կասեք, Վեհանուշ Գաբրելյանը, գինը ասել ենք մի քանի անգամ, ձեզ համար նույնպես կկրկնեմ, 237,900 դրամ կամ ամսական 12,300 դրամ, հարգելի Վեհանուշ։ Տակ, մեզ իհարկե հասանելի են, ասեմ, բազում մոդելներ սմարթֆոնների, մի ֆիքսվեք գինի վրա, կարևորը, գիտեք ոնց, դուք կարող այցելեք մեր սրա և պարզվի, որ դուք օրինակ հավանում եք Mi 11 ներեգություն, Mi 11 Lite-ը, կամ հավանում եք Samsung-ի A22-ը, որը մի քանի օր առաջ, կարելի ասել, շռնդալից բառը ինձ չի հնչում, բայց ամեն դեպքում շռնդալից հաջողությամբ ներկայացրեցինք եւ այն ունի ֆանտաստիկ հաջողություն, նրա գրեթե բոլոր մոդելները վաճառվում են մինչև ժամանելը եւ նա արժե ընդամենը 102,900 դրամ, փոքրիկ, գեղեցիկ, հարմար, լավ ֆոտոյով սմարթֆոն, իսկապես սուպեր AMOLED դիսպլեյով, ես ազնվությամբ խորհուրդ եմ տալիս գնել նաև զարմանալի, որ դա Samsung-ը։ Եվ Samsung-ը, այո, մաչելի եւ լավը, Samsung-ը առհասարակ մաչելի սմարթֆոնների մեջ աշխատում է, ամեն ինչի ամենալավը չտեղադրել, բայց այս անգամ կարծես թե աշխարհը այս պանդեմիան ստիպեց ավելի մրցունակ բաներ առաջարկել, մի խոսքով։ Հարցնում են, Xiaomi Redmi Note 10 128 GB-ը ինչ արժե, եթե չեմ սխալվում, այս պահին հասանելի չէ, բայց շուտով կդառնա հասանելի, եւ Note 10-ի 128-ը 125,000 դրամի մոտ պետք է գինը լինի կամ 130, եթե ես մոդելը չեմ շփոթում։ 64-ը 114,000 էր, 128-ը 10-15,000 դրամի տարբերություն պետք է ունենա պրեմիում երաշխիքով, իդեպ պրեմիում երաշխիքի առավելությունը, ասեմ ձեզ հարգելիներս, որ հասանելի է միայն Note AM-ում։ Ողջ տարածաշրջանում պրեմիում երաշխիքը անվճար ապահովվում է միայն Note AM-ում, որը անվճար է գալիս։ Եթե դուք օրինակ Մոսկվայում եք կամ Մյունխենում եք կամ Նյու Յորքում եք եւ պրեմիում երաշխիք եք ցանկանում գնել, օրինակ Apple-ից, դուք դրա համար առանձին վճարելու եք։ Հայաստանում Note AM-ում պրեմիում երաշխիքը բոլոր սմարթֆոնների, TV-ների, համակարգիչների, նոթբուքերի, տեխնիկայի, տեխնոլոգիաների, գործիքների, կարի մեքենաների մեջ ապահովվում է անվճար, հարգելիներս, սա շատ մեծ առավելություն է, որը օրինակ բերեմ, մեզ հասանելի է 560,000 տեսակի ապրանքներ ներկրման համար,
Բայց պրեմիում երաշխիք նրանցից ունեն 260,000 պլյուսը եւ դրա համար մենք առավելագույնս ներկրում ենք հենց այդ 260,000 մոդելները, որպեսզի մեր գնորդները կոտրաստ աշտակի առաջ կանգնած չմնան երբեք։ Սա շատ կարեւոր է։ Հարցնում են iPhone 12-ն է լավը թե այս հեռախոսը։ Մանուկ, հարցը կարծում եմ ուղված է քեզ, Էդգար Խաչատրյանն է հարցնում։ Էդգար ջան, ի՞նչ աշխատանք եք անելու։ Իրականում սմարթֆոնը նոթբուքի նման է դառը։ Շատ կարևոր հարց բարձրացրեց Մանուկը։ Խնդրում եմ, պատասխանեք եւ մենք կմարամասնենք այս հարցի պատասխանը։ Սմարթֆոնը ի՞նչ աշխատանք պետք է անի։ Ուղիղ եթերներ եք վարելու, վիդեո սյոմկա եք անում, վիդեո նկարահանում, էդիտինգ, մոնտաժ, ծանր ֆայլերի հետ եք աշխատում։ Ինչ եք պատրաստվում անել սմարթֆոնով, որի համար ուզում եք ընտրել այս կամ 12 iPhone 12 մոդելը։ Ինչքան հարցեր կան, ինչքան հարց, անդադար հարցեր են գալիս։ Մի խոսքով հարգելներս, ձեր հարցերից նորից նայեմ, Xiaomi մոդելներից ո՞րն ընտրենք, ո՞րն ունենա հզոր տեսախցիկ, մեծ հիշողություն եւ ամենակարևորը չկախի, գինն էլ մինչեւ 200,000 դրամ։ Մարի ջան, մի անգամից պատասխանեմ, Xiaomi Poco X3 մոդելն եք դիտարկում 152,900-ից սկսած, կա Poco X3 Pro տարբերակը, կա Redmi Note 10 Pro տարբերակը, կրկին մինչև 200,000։ Եթե խոսում ենք Xiaomi-ի մասին, առհասարակ կախելով աշխատելու մասին կարող եք մոռանալ, որովհետև Xiaomi-ն արտադրում է իսկապես ամենաարագ հեռախոսներից մեկը։ Մանուկ ջան, կրկին հարց են տալիս եւ կրկին կարծես թե անտեղյակությունը, այլ ոչ թե անտեղյակությունը, այլ նախնադարի մասին ենք խոսում։ Ռիփո Խաչատրյանը հարցնում է. Բարև ձեզ, իսկ ինչ կասեք Xiaomi A30S-ի մասին։ Ռիփո ջան, Ռիփսիմե, ենթադրում եմ, որ Ռիփսիմե։ A30S-ը 1 տարուց ավել չի արտադրվում։ Ժամանակին նրա մասին նկարել ենք վիդեո, այն ժամանակին վատ սմարթֆոն չէր, 120-140,000 դրամ գնային սահմանում է եղել, վատ սմարթֆոն չի եղել, բայց այն ակտուալ չէ։ Ասեմ ձեզ, որ A22-ը հիմա շատ ավելի լավն է, շատ ավելի մաչելի է, քան A30S-ն է եղել, եւ կարող եք դիտարկել, ուղակի թերթեք մեր էջում, Facebook-ի էջում վիդեոներից, մենք նախորդ մի քանի օր առաջ ենք արել A22-ի մասին վիդեոն։ Կսիրահարվեք այդ սմարթֆոնին եւ ես վստահ եմ, որ կընտրեք հենց այդ սմարթֆոնը պրեմիում երաշխիքով։ Այն հասանելի է, արկա է, երկու գույնով, սև եւ սպիտակ հասանելի է։ Սրահում կարող եք մոտենալ եւ A30S-ի մասին մոռացեք, ասեմ ձեզ ինչու, որովհետեւ այն հին է արդեն, այն նախնադարյան է, այն հանված է արտադրությունից։ 1 տարի առաջ է հանվել, այսինքն այդ մոդելը մտել է արտադրության մեջ 2 տարի առաջ մոտավորապես, իսկ սմարթֆոնների չափանիշներով դա նույնն է, ինչ 20 տարեկան մեքենան, որպեսզի միանգամից պատկերացնեք տարբերությունը։ Աստված իմ, ինչքան հարցեր են տալիս, հարց են տալիս ախպեր Արան, ախպերս այդ ֆանարներից չստացակ, որ ճիշտ ասեմ, պետք է խնդրեմ պարզաբանեք, որ ֆանարների մասին է խոսքը գնում։ Եթե խոսքը գնում է հզոր կոճակներով հեռախոսների մասին, որոնք նաև ֆանար ունեին, այսինքն լուսավորում ունեին, դեռ ոչ, որովհետև արտադրության մեջ շատ քիչ է հասանելի։ Եթե այլ բան, խնդրում եմ գրեք, պարզաբանեք կամ ուղիղ գրեք մեր մասնագետները, կօգնեն։ Մարին, ասում եմ, շնորհակալ եմ պատասխանի համար։ Մարի ջան, մենք հենց դրա համար էլ եթերը վարում ենք հարց ու պատասխանի ֆորմատով, որպեսզի դուք ազատ ձեր հարցերը կարողանաք տալ։ Կարծես թե հարցերը մի քանի վարքյան դադարեցին։ Մանուկ ջան, արի անցնենք ֆոտոին, հարգելիներս։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր որ այս ասում եմ դիմացան, այսքան դիտում են, հարց ու պատասխաններն են լսում եւ սպասեցին այն հատվածին, երբ ֆոտոն ենք դիտարկելու։ Ենթադրում եմ, որ մեզ համար հատուկ նախատեսված հատվածին պետք է մոտենանք, հարգելիներս, հիմա եկեք ես մոտենամ, ձեզ ցույց տամ, կարծում եմ մենք ֆոտոն տեստավորելու ենք հենց այստեղ, եկեք ես հիմա մոտենամ, ձեզ ցույց կտամ, թե ինչ ենք կատարում։ Սա հատուկ դաշտ է, տպագրված հատուկ պլատֆորմա, եկեք այսպես ասեմ, որտեղ վերևից ներքև ավելի թափանցիկ է դառնում Note-ի լոգոն։ Մենք հիմա ֆոտոն կատարելու ենք 9 մետր, 10 մետր հեռավորության վրայից, հեռավորությունից։ Իսկ սա երկրորդ պլատֆորման է, ուշադրություն դարձրեք, որտեղ չափն է փոքրանում, ոչ թե միայն թափանցիկ է ավելի դառնում։ Այստեղ 100%-ից գնում ենք դեպի 25% թափանցիկությունը, որպեսզի կարողանանք հեռվից տեսնենք ինչքան լավ է լույսը հավաքում ֆոտոխցիկը։ Այստեղ մեծից փոքր ենք գնում քայլերով, 4 քայլը, որպեսզի կարողանանք ստանալ առավել լավ պատկերացում նրա մասին, թե ինչ հնարավորություն ունի մեր տեսախցիկը։ Իդեպ, հարգելի հաճախորդ, ով որ պատվիրել էր Սարցարանը Բիրյուսա բրենդից, այն ժամանել է շուտով այն կառակվի, ձեզ ուղղակի այն շատ ծանր է, պետք է խնդրեմ լավ ուժեղ մարդկանց անպայման խնդրեք օգնեն ձեզ, որովհետև հեշտ չի տեղափոխվում,
եւ տեղափոխվելու հարցը շուտով կլուծվի, ձեզ արդեն ձեզ հետ կկապնվեն, ես հիմա փորձեմ այսպես պահել, Մանուկը հիմա ուղիղ եթերում։ Իսկապես 10 մետրի համար կարծում եմ ֆանտաստիկ որակ է, տեսեք ուշադրություն դարձրեք, նույնիսկ ամենը, նույնիսկ 25%-անոց վերսիան հնարավոր է դիտել։ Եկեք մոտենանք սեղանին, որպեսզի մոտ կադրը ավելի լավ ստացվի, Մանուկը հիմա կտեղադրի, ես հիմա կփորձեմ ձեզ մոտից ցույց տալ, ահա, փորձեմ հիմա մոտից ցույց տալ, ուշադրություն դարձրեք, որակը ֆոտոյի, 10 մետրից կատարվել է ֆոտո, սա կապիտ ասած մասնագիտական տեստ անալիզ է, ուշադրություն դարձրեք, 100%-ով լավ երևում է, 25%-անոց թափանցիկության տարբերակով գրեթե չի երևում։ Եվ այս կողմն է շատ ուրախացնում, իրականում աջ կողմը, որովհետև վերևից ներքև կարելի է կարդալ AXO լոգոն։ Իսկ սա բավական փոքր տառերով եւ փոքր շրիֆտով է գրված, իրականում ֆոտոյի որակը շատ լավն է ստացվում, ուշադրություն դարձրեք, ինչքան հաճելի գույներ ունենք։ Այստեղ 48 մեգապիքսելանոց կամերա է մեզ մոտ, ամբողջությամբ շատ լավ որակ է, այստեղ ոչ մի ինչ-որ հատուկ կարգավորում չենք տվել, կրկին հարցում են ինչ արժե, Վարդուի ջան, արժե 237900 դրամ կամ ամսական 12300 դրամ ապառիկի դեպքում, սա Xiaomi Poco F3 սուպեր գեղեցիկ սմարթֆոնն է, որը կարծում եմ iPhone 12-ի եւ մասամբ նաեւ 12 Pro-ի ուժեղ մրցակից է, շատ ուժեղ մրցակից է հանդիսանում։ Ֆոտոյի որակը ասեմ, որ շատ լավն է, դետալիզացիան, ինչպես տեսնում եք, շատ հաջող է ստացվել, այստեղ նույնիսկ կարելի է լվացքի մեքենայի վրա բրենդը կարդալ, այստեղ կարելի անվերջ զում անել։ Ես վստահ եմ, որ մենք, եթե այս ֆայլը տեղափոխենք համակարգչի մեջ, մենք ունենանք ավելի շատ պիքսելների հնարավորություն, որը ուղղակի սմարթֆոնի էկրանին հնարավոր չէ տեսնել։ Ֆոտոյի որակը, ինչպես տեսնում եք, շատ լավն է, կարծում եմ մի հատ էլ կարելի էր գիշերային սիոմկա, գիշերային նկարահանում անել եւ դա նույնպես ցույց տալ, արդեն ոչ թե ուղիղ եթերով, այլ կարելի է ուղղակի վիդեո նկարել նրա մասին։ Եվ Արտյոմ Պողոսյանը հարց է տալիս, Մանուկ ջան, Ներսես ջան, Մանուկը որը խորհուրդ կտա, F3 թե F3 Pro թե Note 10, Մանուկ ջան, որը խորհուրդ կտաս, գիտեք ոնց, Արտյոմ ջան, ես երևի պատասխանեմ, F3-ը իսկապես շատ հաջող մոդել է, տեսնում եք, այն ձեր դիմացը, F3 Pro-ն ավելի հաջող մոդել է, պրոցեսորը մի փոքր ավելի հզոր է, ֆոտոն մի փոքր ավելի հզոր է նույնպես, եւ կախված նրանից, թե ինչ աշխատանքներ եք ուզում անել սմարթֆոնով, ըստ դրա խորհուրդը կարծում եմ ավելի ճիշտ կլինի։ Միանշանակ Snapdragon 870 ունենալը մեծ առավելություն է, այսինքն դուք երկար ժամանակ կարողանաք սմարթֆոնից օգտվել առանց թարմացումներից վախենալու, իրականում կարծում եմ 2-3 տարի կարելի է սմարթֆոնից օգտվել առանց մտածելու, եթե նորմալ պահեք, իհարկե չկոտրեք, չջարդեք, հոսանքի տատանումներ նրա չստանա, մեքենայից լիցքավորման չդնեք, չի կարելի, բնականաբար երկար կօգտագործեք, բայց Poco F3, Poco F3 Pro, նրանք մեկը մյուսից լավն են եւ իսկապես արժե երկուսն էլ ունենալ, կախված է ձեր բյուջեից, մինչև 300,000 դրամ սմարթֆոնների մեջ կարծում եմ սրանք լավագույն ընտրությունն են, որը այս պահին կա աշխարհում առհասարակ, հարգելիներս։ Մի խոսքով, այսօր երևի այսքանը, Մանուկ, ունես լրացուցիչ ինֆորմացիա, վերջացի։ Մի բան չասեցինք, տեստավորման ժամանակ կատարել էի նաև AI համակարգի, արհեստական բանականության համակարգի տեստավորում, որը կրկին, այո, մոռացանք ասել, միացրեցինք, բայց մոռացանք ասել, հավաքել է կրկին շատ բարձր միավորեր, 470,476 միավոր, սա իսկապես ֆանտաստիկա է, եւ սա ամբողջությամբ նրա պրոցեսորի արժանիքն է, այո, միացնել եթերի ժամանակ, միացրա, շատ արագ է տևում իրականում, միացրա կրկին, հարգելիներս, ուշադրություն դարձրեք, դուք հիմա տեսնելու եք ինչքան արագ է մշակում արհեստական բանականության տեստավորումը Snapdragon 870 ունեցող պրոցեսորը։ Մեզ հարցնողներ կային A51-ի մասին, հարգելիս, մի հատ որ եթե ժամանակ գտնեք, նայեք, դիտեք A51-ի մասին վիդեոն, այստեղ կտեսնեք, որ սա A51-ից երևի 10 անգամ արագ է անում այս մշակումը, իրականում մոտավոր 10 անգամ արագ է անում ֆոտոների մշակումը, և մոտավոր 10-12 անգամ ավելի արագ է անում արհեստական բանականության մշակումը, վերջ, այնտեղ տեստը տևում էր եթերի ժամանակ մի քանի րոպե,
Իսկ այստեղ տեսեք, ընդհանրապես նույնիսկ 1 րոպե չտևեց, 467,000 միավոր, այստեղ Արաքելյան Արամը հարց է տալիս, Ներսես ջան, խիչը պատասխանեցիր իմ գրածին։ Արամ ջան, ես ձեր գրածը դեռ չեմ տեսել, ճիշտն ասած, ամեն դեպքում, եթե մնացել է հարցերի մեջ, հիմա փորձեմ նայել, խիչը պատասխանեցի չեմ կարող ասել, բայց հիմա փորձեմ գտնել ձեր գրածը, այնուհետև պատասխանել։ Ներսես ջան, 2 օր առաջ, ահա գտա, վաճառեցի իմ Xiaomi-ին հեռախոսն ու գնեցի մի 11 լայթ, որպես մասնագետ ինչ կարծիք կհայտնես իմ ընտրության մասին։ Հարգելի Արամ, մի 11 լայթի մասին մենք նկարել ենք վիդեո, այն իսկապես շատ գեղեցիկ սմարթֆոն է, շատ լավ սմարթֆոն է, շատ պրակտիկ սմարթֆոն է։ Եթե գնել եք եվրոպական պրեմիում երաշխիքով տարբերակը, այսինքն գնել եք եվրոպական ստանդարտը, եվրոպայի համար արտադրվածը, որը բացի նրանից, որ ունի CE ստանդարտը, ունի նաև EAC ստանդարտը, որը տալիս է ձեզ առավելություն, բավական մեծ երաշխիքային առավելություններ, ապա միանշանակ շատ լավ ընտրություն է կարել։ Իսկապես շատ լավ, որովհետև ժամանակակից է, գեղեցիկ է, այն իսկապես շատ գեղեցիկ է, այսպես տուփի մեջ կարծում եմ չեն կարող ցույց տալ, բայց եթերի ժամանակ ցույց ենք տվել, շատ գեղեցիկ սմարթֆոն է, շատ ժամանակակից, շատ նուրբ եւ շատ ճիշտ չափերով, կարծում եմ նրա մասին արժե եւս մեկ անգամ ուղիղ եթեր նկարահանել, եթե եվրոպական ստանդարտն է գնել։ Եթե գնել եք չինականը կամ ասենք ինչ որ ասիական ստանդարտներ, ապա այդտեղ ես ձեզ խորհուրդ կտամ այն վաճառել եւ գնել եվրոպական տարբերակը, որովհետեւ սկսած նրանից, որ ձեր սմարթֆոնը նախատեսած չի եվրոպական ստանդարտի ցանցերով, ցանցերում լիարժեք աշխատել, ինչպես օրինակ Հայաստանում է հավաքված, վերջացրած նրանով, որ դուք երկարակեցություն չեք ունենալու, լիարժեք, այդ ռիսկերը կան։ Ասիական ստանդարտը EAP-ս զիջում է, մի 11 լայթի չէ, բոլոր սմարթֆոնների ասիական ստանդարտները որակով EAP-ս զիջում են եվրոպականներին, ել չեմ ասում, որ այնտեղ անվերջ խուժանություն է տիրում եւ ասիական ստանդարտ վերում են վերաթողարկած եւ այլն։ Եթե եվրոպականն է գնել, ուրեմն պետք է որ միանշանակ լավը լինի, հուսով եմ, որ իսկապես եվրոպականն է գնել եւ կասեմ ձեզ բարով վայելեք։ Շնորհակալություն, հարգելի հետևորդներ, այսօր այսքանը, եթե հարցեր են լինում, ավերջի հարցին պատասխանեմ։ Հասմիկ Քիշ Միրյանը հարցում է գներին, ինչպես ծանոթանանք։ Հասմիկ ջան, առհասարակ այս սմարթֆոնը արժի 237,900 դրամ։ Ես հիմա ձեզ ցույց տամ, ինչպես կարելի է մեր կայքում ծանոթանալ գներին, որպեսզի միանգամից պատկերացնեք։ Տեսեք, հավաքում ենք ինտերնետում www.note.am, տեսեք, մտանք մեր կայքը եւ հեռախոսով եւ համակարգչով։ Այնուհետեւ մտնում ենք հեռախոսներ եւ պլանշետներ բաժին ապրանքացանկից, ընտրում ենք հեռախոսներ, գնում ենք դեպի սմարթֆոնները։ Այստեղ ներկայացված են, տեսեք, մոտ S պայդրությամբ մոտ 550 մոդելի սմարթֆոններ, որոնցից կարող եք ըստ բրենդի օրինակ առանձնացնել, ասենք Samsung-ները օրինակի համար, եւ ընտրել Samsung-ներից այն մեկը, որը ցանկանում եք։ Իմացեք, որ ունեք բացառիկ, իսկապես բացառիկ պրեմիում երաշխիք, բացառիկ պրեմիում երաշխիք եւ եվրոպական ստանդարտ սմարթֆոնների համար։ Կարծում եմ դա նույնպես բացառիկ պայման է, շատերը ներկայացնում են վաճառելուց, որ եվրոպական ստանդարտն են վաճառում, բայց մենք արդեն բոլորս վաղուց համոզվել ենք, որ դա իրականում միֆ է կամ ուղղակի փորձում են Note-ի գովազդը կիրառել իրենց մոտ։ Հարգելի հետևորդներ, եվրոպական ստանդարտը շատ հեշտ է կողմնորոշվել, կարող եք ստուգել online եւ համոզվել եվրոպականն է գնել, թե ոչ։ Շնորհակալ եմ բոլորին դիտելու համար։ Մանուկ, այստեղ ինչ-որ բան եմ ուզում ավելացնել։ Մեջ վերում անեմ Մարիի հարցին պատասխանեմ։ Մարին հարցնում է Redmi K40 մոդելի մասին, որը առհասարակ արտադրվում է միայն ներքին չինական շուկայի K40 սերիաները, դրանք, այո, Հայաստանում ինչ որ վաճառակետում տեսել եք եւ ձեզ համոզում են, որ դա ձեր ամենալավագույն գնումներից մեկն է լինելու, ապա չխափնվեք։ Չխափնվեք, ինչու՞, որովհետև ասիական ստանդարտի սմարթֆոնները, պետք է կրկնեմ, առաջին հերթին ավելի վատ են աշխատում, նախատեսված չեն մեր ցանցերում աշխատելու համար։ Մեկ, չունեն պրեմիում երաշխիքի պայմաններ։ Երկուս, եւ հավաքվում են այլ մասերով։ Պրոցեսորը կարող է լինել նույնը, չիպսետը ուրիշ, մայրական սալիկը ուրիշ, RAM-ը ուրիշ, եւ կրկին հարցեր են գալիս, հարգելիներս, մի խոսքով գրեք հարցերը, մեր մասնագետները ձեզ կպատասխանեն։ Կարծում եմ այսօր այսքանն էր, եւ ձեզ ասում եմ առայժմ, ես մի հատ կամերան թեքեմ դեպի ինձ, հարգելիները, շնորհակալ եմ, որ դիտում եք, ես Ներսեսն եմ, ձեր խոնարհ-ծառան։ Ցանկացած հարցերի դեպքում գրեք մեզ, եթե ոչ հիմա, ապա եթերից հետո մեր մասնագետները կամ ես կպատասխանեմ ձեր հարցերին, եւ
մնացեք բարով, ամենայն բարիք ձեզ, խաղաղ երկինք բոլորին եւ բարի ժամանց, արձակուրդների սեզոնն է, հանգստացեք հարգելիներս, առայժմ։